Հալելույա, փառք ես մեր Տեր, մենք ես փառք ենք տալիս Տեր ջան, եւ խոնարհվում ենք այսօր քո առաջ, քո մեծության, քո արդարության ու սրբության առաջ Տեր ջան։ Եվ մենք Տեր Աստված խնդրում ենք քեզ այսօր քո Սուրբ Որդի Հիսուսի անունով, որպեսզի դու գաս Տեր եւ օգնես մեզ Տեր ջան, որտեղ այսօր մենք քո կարիքն ունենք Հիսուս, մենք քո խիթարության քաջալերանքի կարիքն ունենք Տեր, քո խոսքը Տեր եկսարիսուր է, քո խոսքը կենդանի է Տեր, եւ ես խնդրում եմ որ քո խոսքով այսօր մխիթարես մեզ Տեր եւ լցնես մեզ այն ուրախությամբ որ դու պատրաստել ես մեզ համար Տեր ջան, որտեղ մենք Տեր Աստված այսօր կանգնած ենք քո առաջ, մեր ամբողջ հույսը հավատքը բերելու քեզ Տեր ջան, դու ես մեր Տերը ու Փրկիչը, եւ մենք Տեր Աստված մեր հայացքները այսօր ուղղել ենք դեպի քեզ Տեր, որպեսզի դու տեսնես երկնքից եւ պատասխան տաս Տեր այն աղոթներին, որոնք այսօր բարձրացվում են Տեր դեպի քո սուրբ գահը։ Ես խնդրում եմ քեզ Հայր, քո Սուրբ Որդի Հիսուսի անունով, հավատալով այն ամեն խոստումներին, որ դու տվել ես քեզ սիրողներին եւ քեզ պաշտողներին Տեր ջան։ Եվ այսքան որքան ավելի Տեր օգնիր մեզ եւ ցույց տուր որ դու ես մեր Տերն ու Փրկիչը։ Ցույց տուր որ բոլորը տեսնեն Տեր, բոլոր աշխարհը տեսնի որ դու ես Հայաստանի եւ Արցախի Փրկիչը Տեր, որ դու Տեր Աստված տալիս ես կյանք եւ էլ ավելին։ Եվ դու այսօր Տեր լսիր մեր աղաչանքը Տեր, որտեղ մենք խոնարհվում ենք քո առաջ եւ հավատում ենք Տեր, հավատում ենք այն հաղթանակներին, որ դու կտաս մեր ժողովրդին Տեր, որ այլևս մեր ժողովուրդը չի տեսնի Տեր ոչ մի դառնություն եւ չարչարանք Հիսուս ջան։ Եկել է ժամանակը, որ դու մխիթարես եւ զորացնես քո ժողովրդին Տեր ջան, որ լցնես մեզ քո Սուրբ Հոգու զորությամբ, որպեսզի Տեր Աստված մենք կանգուն լինենք Տեր եւ ոչինչ չկարողանա մեզ Տեր Աստված կանգնեցնել, որտեղ այսօր մեր հույսը դու ես Տեր եւ մենք ողջ փառքը տալիս ենք քեզ, որտեղ դու արժանի ես Տեր, արժանի ես վերցնելու ողջ փառքը Տեր ջան։ Եվ մեր աղոթքն այսօր Տեր բարձրացվում ամեն օր դեպի քեզ Տեր ջան եւ միայն դեպի քեզ։ Օգնիր մեր երկրին, օգնիր Արցախին Տեր, օգնիր մեր զինվորներին եւ սպաներին գեներալներին Տեր ջան, որպեսզի քո սուրբ ձեռքը լինի մեկնված նրանց կյանքերի համար Տեր, իմաստություն եւ զորություն դու Տեր, հաղթական հոգով լցրա Տեր, որպեսզի նրանք լինեն պաշտպանված Տեր ջան, մենք հրավիրում ենք քո սուրբ հրեշտակներին, որպեսզի նրանք գան եւ օգնեն այսօր Տեր մեր սահմանները պահելու Տեր ջան։ Մենք օրհնում ենք Հայաստանի երկիրը, Արցախը, ամեն մի զինվորին Տեր, ովքեր այսօր կանգնած են պատերազմում Տեր ջան։ Եվ այսօր ես հավատում եմ Տեր, որ դու կփառավորվես Տեր, եւ քո հրաշքները կգործես Տեր ջան։ Կապիր ամեն մեկին Տեր, ամեն մեկին, որպեսզի նրանք զգան քո սուրբ ներկայությունը Տեր ջան, որպեսզի նրանք իրենց պաշտպանված զգան, որ նրանք միայնակ չզգան իրենց Տեր այս իրավիճակի մեջ Հիսուս ջան, որտեղ միայն դու կարող ես Տեր, միայն դու մխիթարել Տեր մայրերի սրտերը, այն մարդկանց սրտերը, ովքեր կորցրել են այսօր Տեր Աստված իրենց զավակներին, մենք խնդրում ենք Տեր մխիթարի Տեր, մխիթարի Սուրբ Հոգի ջան, որպեսզի մեր ժողովուրդը լինի մխիթարված Տեր Աստված, օգնիր մեզ այս դժվար պահին Տեր ջան, որտեղ մենք հավատում ենք քեզ Տեր, որ դու հաղթանակած Աստված ես, որ դու քո ժողովրդին հաղթել կտաս Տեր, եւ մենք այսօր կանգնած ենք այստեղ Տեր, այնտեղ որտեղ որ դու ես ստեղծել, որտեղ դու ասել ես կստեղծես եկեղեցի եւ դժոխքի դռները չեն հասնի, եւ այսօր եկեղեցին կանգնած է քո առաջ Տեր, իր ձայնը բարձրացնում է դեպի քեզ Տեր եւ իր աղաչանքն ու խնդրվածքն ավելում քեզ Տեր, որպես դու լսես եւ պատասխանես Հիսուս ջան։ Օգնիր Տեր, պահիր ու պահպանիր Տեր ջան, եւ քո սուրբ արյան պաշտպանության տակ վերցրա Տեր մեր երկիրը Տեր ջան, որպեսզի բոլորը տեսնեն թե ով ես դու Տեր ջան, որտեղ մենք ընդունել ենք քեզ Տեր, որտեղ դու ես մեր բարի հովիվը,
Եվ դու հոգ ես տանում քո ժողովրդի համար Տեր ջան, որտեղ դու քո կյանքը չխնայեցիր Տեր, այլ դրեցիր, որպեսզի այսօր մենք կյանք ունենանք Հիսուս ջան։ Կյանք տվող դու ես եւ այսօր թող լինի ամեն մեկի վրա կյանք հռչակված Տեր։ Մենք քանդում ենք սատանայական բոլոր ծրագրերը Հիսուսի անունով եւ այդ մահվան ոգում Հիսուսի անունով թող կապված լինի, այդ պատերազմի ոգին Հիսուսի անունով թող կապված լինի եւ քանդած լինի ամեն մի ծրագիր, որ դուրս է եկել քո արտար ժողովրդի դեմ Տեր ջան։ Մենք ես փառք ենք տալիս Հիսուս ջան, թող փառավորվի քո անունը Տեր։ Ես հավատում եմ Տեր, որ մենք կլսենք քո բարի լուրը Տեր, եւ որ կհրճակվի հաղթանակ եւ խաղաղություն։ Արի Հիսուս ջան, եւ խաղաղություն բեր Տեր մեր երկրի սահմաններին, խաղաղություն բեր Հիսուս ջան։ Չէ որ դու խաղաղության Աստվածն ես մեր, որին մենք պաշտում եւ երկրպագում ենք Հիսուս ջան։ Նայիր Տեր, նայիր եւ պատասխանիր Տեր իմ Աստված։ Պատասխանիր, որպեսզի մենք տեսնենք Տեր ջան։ Տեսնենք այն մեծ հրաշքները, որ հենց այսօր, հենց այս ժամում սկսեն իրագործվել մեր սահմանների վրա Տեր ջան։ Սուրբ Հոգի ջան, խնդրում եմ, որ դու խառնվես Հիսուս ջան։ Որտեղ մենք տեսնում ենք, որ միայն դու կարող ես պաշտպանել մեզ Տեր ջան։ Տալով ուժ եւ զորություն մեր բանակին Տեր ջան, մեր զինվորներին եւ մեր գեներալներին իմաստություն տու Տեր ջան։ Բայր նրանց քո սուրբ ձեռքերի մեջ, որպեսզի նրանք ուժեղ լինեն եւ զորավոր Տեր։ Մենք տեսնում ենք Տեր շատ ժամանակ, թե ինչպես ես դու օգտագործել քո զորավորներին հաղթանակի համար Տեր ջան։ Եվ այսօր օգտագործին այս բանակը Տեր իմ Աստված, այդ հաղթանակի համար։ Որտեղ մենք կանգնած ենք այսօր Տեր, եւ մեր սրտերը չի խռովելու, այլ մենք ամբողջությամբ Տեր, հաստատված հավատքի մեջ կանգնելու ենք մինչև վերջ այս պատերազմում Տեր ջան։ Եվ հավատում եմ հաղթանակը քո ժողովրդին նա լինելու Տեր, որտեղ դու ես մեր Աստվածը Հիսուս, դու ես երկիր ստեղծող արարիչ Աստվածը։ Եվ առանց քո գիտության ոչինչ չի լինում Տեր։ Եվ դու կարող ես այսօր ամեն բան փոխել դեպի բարին, հաճելին եւ կատարյալը։ Թող քո կամքը լինի Հիսուս ջան։ Մենք քո կամքն ենք հռչակում մեր երկրի վրա Տեր։ Դու փառավորվի քո անունը այսօր եւ հավիտյան, հալելույա, ամեն։ Սիրելիներս, այսօր օրն է։ Այսօր օրն է, որ Աստծո ժողովուրդը կանգնի ոտքի։ Այսօր օրն է, որ մենք մեր աղոթքները անդադար բարձրացնենք դեպի երկինք։ Այսօր օրն է, որ մենք չթուլանանք։ Այսօր օրն է, որ Աստծո խոսքը ավելի հռչակվի, հալելույա։ Այսօր օրն է, որ մենք լինենք գտած եւ ողորմած։ Այսօր օրն է, սիրելիներս, որպես մենք լինենք միաբան, սիրո մեջ, եւ կարողանանք հաղթարել այս դժվարին իրավիճակը։ Ես հավատում եմ, որ եկել է օրերը, որ Աստծո բանակը պետք է ոտքի կանգնի միաբան եւ իր ամբողջ ընտրվածքը բերի առ Աստված, որպեսզի Տերը գտա եւ ողորմի եւ ուղարկի իր հրեշտակներին մեզ պաշտպանելու համար։ Չէ որ Տերը կարող է ուղարկի, չէ որ Տերն է մեր պահապանը։ Խոսքն ասում է, եթե չլինի Աստված սուրեն տան պահապանները։ Եվ Աստված մեզ հետ է, սիրելիներս, ես հավատում եմ, որ Տերը մեզ հետ է եւ նա կառաջնորդի մեզ դեպի այն մեծ հաղթանակները, որ մենք այսօր ունենալու ենք եւ տեսնելու ենք։ Ես սա Աստծո հրաշքն է, որ մենք կանք այսօր։ Աստծո հրաշքն է, որ սատանայի ծրագրերը չեն իրագործվել եւ չեն իրագործվելու հավիտյան Հիսուսի անունով։ Եվ ես հավատում եմ, որ Աստված այսօր հոգ է տանում մեր ազգի համար։ Նա հոգ է տանում, որ մենք լինենք ուրախ։ Նա հոգ է տանում, որպեսզի մենք լինենք ազատ, չարից հեռացած, բարիով լցված, հալելույա։ Եվ բարին է հաղթելու չարին, սիրելիներս։ Արեք այդ սիրտ ունենանք, արեք այդ
բաց մաքուր սիրտ ունենանք, որ Աստված այսօր ուզում է տեսնի մեր սրտի միջի եղածը, հալելույա, չէ որ Աստված է սրտում, քննում սրտերու երիկամունքները, հալելույա, արեք չչարանանք սիրելիներս, արեք լցրենք բարիով, արեք լցրենք այն հաղթական զորավոր հոգով, որ Աստված տավել է մեզ, որտեղ խոսքն ասում է մի զարուրեք, մի վախեցեք, որտեղ ես ձեզ հետ եմ, Աստված մեզ հետ է սիրելիներս, Աստված մեզ հետ է, նա է մեր ապավենն ու ամրոցը, և ես խնդրում եմ, որ Աստված այսօր իր հովանու տակ վերցնի մեր Արցախն ու Հայաստանը, Տեր Աստված վերցնա մեզ քո հովանու տակ, որտեղ միայն քո սուրբ ձեռքերի մեջ մենք կգտնենք ապահովությունը մեր Հիսուս ջան։ Ես հավատում եմ, որ այսօր կբացվի շատ մարդկանց աչքերը Տեր իմ Աստված, որ շատ մարդկանց սրտեր կդառնան դեպի քեզ Տեր ջան, որ այդ թուլության ոգին կլինի քանդված Հիսուսի անունով և մենք կարող ենք կանգնել և հռչակել քո խոսքը այսօր Տեր ջան։ Դու ես միակ Աստվածը, որ կարող ես այսօր փոխել ամեն բան և մենք հավատում ենք դրան Հիսուս ջան։ Սիրելիներս, ես ուզում եմ, որպեսզի դուք լինեք միաբան, մի եղեք անտարբեր, մի եղեք տկար, մի եղեք թուլացած, այլ մենք ամբողջ մեր ներուժը, մեր ամբողջ կարողությունը պետք է դնենք այսօր մեր երկրի համար, մենք պետք է կանգնենք, միասին, միամուր, միաբան, աղոթքների մեջ, մենք պետք է կանգնենք իրեր կողքի, մենք պետք է քաջալերենք Աստծո խոսքում յուրաքանչյուրին, մենք պետք է ավետարանի բարի լուրը տանենք, հալելույա, մենք պետք է կանգնենք և հաղթենք, հալելույա, որտեղ այսօր եկեղեցին ունի իր պատերազմը, ու եթե դու այսօր պասիվ պահես քեզ, դու չես կարող ժառանգել այն բոլոր խոստումները, որ Աստված տվել է մեզ։ Մի պասիվացիր սիրելիս, այլ ավելի զորացիր և առաջ քայլիր։ Քայլ արա դեպի Աստված, քայլ արա դեպի միաբանությունը, քայլ արա դեպի եկեղեցի։ Հալելույա։ Որպեսզի այսօր մենք կարողանանք անցնենք այս ճանապարհը, և ես փառք եմ տալի ասում, որ նա հոգում է մեր բոլոր կարիքները։ Ես փառք եմ տալիս ասում, որ նա մեզ միայնակ չի թողնել, այլ միշտ քաջալերում է Սուրբ Հոգին մեզ։ Եվ ես հավատացած եմ, որ այլևս հայ ազգը չի տառապելու։ Ես հավատում եմ, որ մեր երկիրը այլևս պատերազմներ չի տեսնելու, որտեղ մենք ապրում ենք Տիրոջ հովանու տակ, հավատքով լցված, միամուր, միաբան։ Եվ միայն սերն է դուրս գալու մեր շուրթերից, սիրո խոսքեր, միաբանության և արդար ու բարի խոսքեր։ Եկեք բարի մտածենք սիրելիներս և հաղթենք չարին։ Հալելույա։ Մենք գիտենք, թե ով է այսօր պատերազմում մեր դեմ։ Մենք գիտենք, թե ում դեմ մենք այսօր պետք է պատերազմենք։ Մեր պատերազմը հոգևոր է սիրելիներս, և մենք այսօր պետք է կանգնենք աղոթքներով, այլ ոչ թե թուլանանք։ Մենք պետք է զորացնենք Տիրոջով, հալելույա, փառք Հիսուսին։ Եվ այսօր ես խնդրում եմ քեզ սիրելիս, կանգնիր, մի պասիվացիր, այսօր օրը, որ մենք բարձրացնենք մեր ձայները։ Գիտեք սիրելիներս, այս դժվար իրավիճակներում միշտ Տերն ասում էր չլռես։ Մենք իրավունք չունենք լռելու, մենք իրավունք չունենք տկարանալու, մենք իրավունք չունենք թուլանալու, մենք տեսնում ենք, թե երբ որ Աստծո ծառաները թուլանում են, և նրանց ձեռքները են թուլանում, ինչպես էր պարտությունը գալիս, բայց այսօր օրն է, որ մեկս մեկի ձեռքեր բարձրացնելով հասնենք հաղթանակի։ Իսկ ձեռքեր բարձրացնելու համար պետք է ուժ, որը ես ու դու կարող ենք իրար հետ անել, որ մենք կարող ենք կանգնել մեկս մյուսի համար, որպեսզի հաղթանակը մոտենա։ Եվ ես հավատում եմ հաղթանակը մոտենալու է, որտեղ շատ մարդիկ կան այսօր, ովքեր որ կանգնած և բարձրացնում են մեր ձեռքերը։ Մենք տեսնում ենք այն օրհնությունները, որ Աստված անում է մեզ համար, որ մենք կարողանում ենք դուրս գանք այս ծանր իրավիճակից, որ Աստված է հոգ տանում ամեն ինչի համար։
Սիրելիս մի եղեք մասի։ Գիտես այնքան ցավալի է իմ սրտին, որ շատերը այսօր մասիվացել են։ Գիտես Տիրոջ տունը դատարկ չպիտի մնա։ Տիրոջ տունը այն տեղն է, որտեղ որ աղոթքներ պետք է բարձրանա։ Մի վախեցիր եւ մի զարմիր, որտեղ քո Տեր Աստված քո հետ է, հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտես ես հավատում եմ, որ Աստված է մեր հետ։ Եվ ուզում եմ մի տեղ կարդալ եւ քաջալերել քեզ եւ հասկանալ, որ երբեք ես ասում եմ երբեք Հիսուսը չի թողել իր ժողովրդին։ Նա չի թողել, չի թողում եւ չի թողելու մեզ։ Որտեղ նա է բարի հովիվը։ Հալելույա։ Հովհաննես 10-րդ գլխի 17-րդ խոսքում ասում է ես եմ բարի հովիվը։ Ես եմ բարի հովիվը։ Փառք Հիսուսին։ Եթե դու հավատում ես, որ նա է քո բարի հովիվը, նա է մեր բարի հովիվը բարձրացրած ձեռքերը։ Եվ ասած Տեր շնորհակալ եմ, որ դու իմ բարի հովիվն ես, որ դու իմ հավատարիմ Աստվածն ես, որ դու իմ կյանքն ես Տեր, իմ փրկիչն ես, իմ երկրի Տերն ես։ Չէ՞ որ դու ասել ես, որտեղ որ դու կդնես մեզ, այդ երկիրը կլինի օրհնված։ Եվ այսօր Տեր իմ Աստված, մենք հավատում ենք, որ մենք քո հովանու տակ ենք։ Եվ այդ հավատքը թող այսօր բերի հաղթանակներ, Տեր, դու ես մեր բարի հովիվը։ Բարի հովիվը իր անձը դնում է ոչխարների համար, սիրելիներս արեք, վերցնենք։ Նա իր անձը դնում է այսօր մեզ համար։ Նա չի նշանակում, որ գիտես խաչի վրա նա այդ կյանքը դրեց և դրանով ավարտվեց։ Այսօր Հիսուսը իր անձը դնում է մեզ համար։ Նա է մեզ պաշտպանելու։ Նա պաշտպանելու է մեզ, ես հավատում եմ։ Հավատում եմ Հիսուս ջան, այն ինչ որ դու ասել ես այսօր իրականություն է դառնում։ Բարի հովիվն իր անձը դնում է ոչխարների համար, բայց վարձկանը որ հովիվ չի, որ ոչխարների ինը չեն, տեսնում է գալիս և թողում է ոչխարների և փախչում և գայլը հափշտակում է նրանց և ցրում է ոչխարներին։ Եվ վարձկանը փախչում է, որտեղ վարձկան է և ոչխարների համար հոգ չունի։ Ես եմ բարի հովիվը։ Հալելույա։ Սիրելիներս Տերն ասում է ես եմ բարի հովիվը։ Եվ ես իմ ինքներին ճանաչում եմ և իմ ինձ ճանաչվում եմ։ Հալելույա։ Արեք ճանաչենք նրան, որտեղ նա ի սկզբանե ճանաչեց մեզ։ Ոչ թե մենք ընտրեցինք, այլ նա ընտրեց մեզ։ Նա ընտրեց մեր ազգը, որ մենք լինենք իրենը։ Նա ընտրեց Հայաստանը, որ Հայաստանը լինի քրիստոնեական առաջին երկիրը ամբողջ աշխարհում։ Նա իր անձը դրեց, որպեսզի մենք լինենք իր հովանու տակ, իր հովության առաջնորդության մեջ։ Նա իր անձը դրել է, դնում է և կդնի անիծյան, որտեղ նրա խոսքը չի անցնի մինչև որ մինչև վերջ կատարվի։ Վարձկանը հոգ չունի, բայց ես հոգ եմ տանում իմ ժողովրդի համար։ Գիտեք սիրելիներս, Աստված հոգ է տանում մեզ համար։ Հիսուսը հոգ է տանում մեր երկրի համար, արեք հավատանք, ծնկի գանք, աղոթենք, խնդրենք։ Մեր հավատարմությունը հայտնենք նրան, որ Տերը տեսնի, որ իր ժողովուրդը իր խոսքի մեջ է, աղոթքների մեջ է, պայքարի մեջ է, պատերազմի մեջ է, այլ ոչ թե անհոգ նստած է, թուլացած։
Գիտեք սերներս այսօր եկեղեցու կան մարդիկ, որ օրը գիշեր Աստծո համար գործ են անում, ուր ես դու։ Չէ որ այսօր քո օրն է, դու պետք է կանգնես։ Դու պետք է կանգնես եւ հնչակես։ Դու պետք է քո ծառայությունը մատուցես Աստծուն, ուր ես դու։ Գիտեք հեշտ է, երբ որ ամեն բան խաղա, երբ որ ամեն բան լավ է, շատ հեշտ է։ Բայց երբ որ դու տեսնում ես տառապանք, երբ որ դու տեսնում ես այդ սուգը, երբ որ դու տեսնում ես այդ բոլոր դժվարությունները, եւ դու քեզ հեռու ես պահում, դու դրանով ոչինչ չես կարող ապացուցես ասում, որ դու համատարիմ ես նրան։ Այսօր Աստված նաև իր ոչխարների կարիքն ունի, Աստված իր ժողովրդի կարիքն ունի, Աստված իր սուրբերի կարիքն ունի, Աստված ունի մեր կարիքը, եթե չունենա նա չէ ստեղծի եկեղեցին, եթե չունենա նա մեզ չէ կանչի։ Եվ այսօր մենք Աստծո զավակները լինելով նրա զինվորներն ենք, եւ մենք պետք է առաջնագծում լինենք աղոթքների մեջ, մեր պատերազմը կատարելով։ Եվ ես հավատում եմ մենք չենք պարպելու, մենք հաղթելու ենք, մեր երկիրը հաղթելու է, մեր բանակն է հաղթելու, որտեղ չարը պարպելու է։ Ես ասում եմ ձեզ, չարը պարպելու է, բարի մարդկանց առաջ, մենք բարի եղել ենք, կանգ կլինենք, որտեղ Տիրոջ հոգին է մեզ այդ բարության լցրել, այդ խոսքն է մեզ այսօր առաջնորդում, որ բարիով հաղթենք, իսկ բարի միայն Աստված է։ Որ այսօր թելադրում է մեզ, թե մենք ինչպես պետք է վարվենք մեզ իր խոսքի միջոցով։ Եվ ես իմիններին ճանաչում եմ, և իմիններս էլ ճանաչում եմ։ Ինչպես հայրն է իր ճանաչում, ես էլ ճանաչում եմ հորը և իմ անձը դնում եմ ոչխարների համար։ Աստված իր անձը դրել է մեզ համար, Հիսուսը իր անձը դրեց մեզ համար։ Ինչ եք մտածում, եթե Հիսուսը մեր հետ է, ով կարա հակառակ կանգնել։ Նա ասում է, ես վարձկան չեմ որ փախնեմ, ես եմ բարի հորը և ես իմ անձը դնում եմ ձեր համար, որ դուք կյանք ունենաք ու ավելին ունենաք։ Եվ այդ կյանքն է, որ այսօր մենք պետք է վայելենք, թող մեր Տիրոջը գա այդ կյանքը, Տիրոջից գա կյանք, ամեն մի զինվորի վրա, պաշտպանություն, զորություն, հալելույա։ Որ մեր երեխաները լինեն լցված Տիրոջ հոգով, մեր զինվորները լինեն լցված Տիրոջ հոգով, արեք հռչակենք, որ մեր բանակը կլինի ապահով Տիրոջ ձեռքերի մեջ, որ մեր զինվորները կլինեն ապահով Տիրոջ ձեռքերի մեջ, արեք հուսանք, արեք հռչակենք, արեք դավանենք, հալելույա, որտեղ խոսքն ասում է, մի թողեք դավանությունը, այսօր օրն է, իմ ու քո, որպեսզի մենք դավանենք, որ հաղթել ենք արդեն, ոչ թե հաղթելու ենք, այլ հաղթել ենք, որտեղ սատանան փառթված է, որտեղ մենք ունենք հովիվ երկնքում, որ իր անձը դրել է մեր երկրի համար, որ նա ընտրել է մեզ։ Հալելույա։ Եվ իմ անձը դնում են ոչխարների համար, և ուրիշ ոչխարներ ունեն, որ այս գամիքի չեն, և նրանց հետ պետք է բերեմ, և իմ ձայնին կլսեն, և մի հոտ, և մի հովիվ կլնեն։ Նրա համար իմ հայրը սիրում ինձ, որ իմ անձը դնում եմ, որպեսզի դարձյալ առնեմ նրան։ Ոչ ով նրան վեր չի առնում ինձանից, այլ ես ինքս եմ ինձանից դնում նրան։ Մենք պետք է ինչ-որ բան անենք, ուրիշը մեր փոխարեն չի անելու սիրելիներս։ Հիսուսը ինքը դրեց և ում մենք պետք է այսօր նմանենք, չէ որ նա ինքը հոժար կամքով դրեց իր անձը մեր համար։ Եվ մենք այսօր մեր անձերը պետք է դնենք հոժարության, մարդկանց փրկության համար, նրանց ազատության համար, նրանց օրհնության համար, մեր բանակի համար, մեր երկրի համար, ամեն մեկի համար,
պետք է դնենք օրը գիշեր աղոթելով, անդադար աղոթքներով, մեր ձայնը լսվում է, մեր ձայնը երկնքում լսվում է, մեր աղաղակը լսում է Տերը, նա լսում է մեզ, որտեղ մենք ճանաչում ենք նրան, ով ի սկզբանե կանչեց մեզ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես ուզում եմ մի տեղ նորից կարդալ, հալելույա, եւ մենք կաղոթենք։ Մի եղեք պասիվ, մի բարկանա չարերի վրա և մի նախանձիր ամենություն գործողներին, որտեղ նրանք խոտի պես շուտով կտրվեն և կանաչ խոտի պես կթարամեն։ Տիրոջ հուսա և բարի արա, բնակվիր երկրում և հետևիր ճշմարտությանը։ Մենք այսօր ապրում ենք Հայաստանում, և Աստված ասում է բնակվիր երկրում և հետևիր ճշմարտությանը։ Ինչ ենք անում մենք սիրելիներս, հետևում ենք այդ ճշմարտությանը, բնակվելով երկրում, մեր Հայաստան երկրում։ Տերը խոսք է տվել մեզ, և մենք պետք է բնակվելով այստեղ, լինենք միաբան, հետևենք ճշմարտությանը, հետևենք Աստծո, որպեսզի մենք ունենանք հաղթանակ չարերի նկատմամբ։ Տիրոջ հուսա և բարի արա, բնակվիր երկրում և հետևիր ճշմարտությանը, ցնծացիր Տերով և նկատա քեզ քո սրտի ուզածները։ Նա գտա մեր սրտի ուզածը, իսկ ինչ է այսօր մեր սրտի ուզածը, խաղաղություն, որ մեր զինվորները ապահովված լինեն, մեր բանակը լինի ապահովված, մեր սահմանները լինեն ապահովված, սա է մեր սրտի այսօրվա ցանկությունը, որ խաղաղությունը գա և Աստված գտա մեր սրտի ցանկությունը։ Եթե մենք հետևենք ճշմարտությանը, եթե մենք հետևենք բարին, Տիրոջ հանձնիր քո ճանապարհը և նրան հուսա և նա կկատարի, հալելույա։ Գիտես հույսը ոչ ոքի վրա մի դիր, հուսա Տիրոջը և նա կկատարի։ Ինչ ա մեզ այսօր պետք սիրելիներս, Աստծո ժողովուրդ, ինչ ա մեզ պետք, հուսա Տիրոջը։ Գիտես Աստծո խոսքն ասում է, մի խնայիր, կոկորդալիր գոչիր։ Մի խնայիր, կոկորդալիր գոչիր Տիրոջը և նա կլսի։ Եվ քո արդարությունը դուրս կհանի լույսի պես և քո իրավունքը կեսօրվան պես։ Գալու է օրը սիրելիներս, որ մեր աղոթքները պատասխանվելու են և մեր արդարությունը, մեր երկրի արդարությունը, մեր գոյապայքարը լույսի պես դուրս է գալու ամբողջ աշխարհում և ամբողջ աշխարհը ցնցելու է։ Որ տեսնելու են, թե ով է ճիշտը, ով է ասությունը, ով է բարին, ով է ցանկանում խաղաղությանը։ Մենք պատերազմ չենք ցանկանում, մենք խաղաղության կողմնակիցներ ենք։ Դա սատանայի հետ արած պատերազմը և նա պարտվելու է, որտեղ Աստված մեր հետ է։ Եվ մեր արդարությունը դուրս կհանի Աստված լույսի պես և մեր իրավունքը կեսօրվա պես։ Մենք իրավունք ունենք ապրելու այս երկրի վրա։ Մենք իրավունք ունենք բարձրանալու, որտեղ մեր հույսը Աստված է։ Եվ Աստված հոգ ատամելու և մեր իրավունք անելու է կեսօրվան։ Հալելույա։ Մենք իրավունք ունենք ապրելու, որտեղ Աստված խոսք ունի ասել։ Համբերիր Տիրոջը, սպասիր նրան, մի բարկանան մարդի ճանապարհները հաջողվելիս, որ իր չար խորհուրդները կատարում
որտեղ չարերը կսատկեն, բայց Տիրոջ ապավինողները երկիրը կշարանգեն։ Գիտես սիրելիս արեք հրճակենք, չարերը կսատկեն, բայց Տիրոջ ապավինողները կապրեն, հալելույա։ Մենք ապրելու ենք, մեր հայ ազգը ապրելու է, մեր երկիրը ծաղկելու է, Հիսուսի անունով։ Դեռ մի քիչ ժամանակ է, եւ ամեն ամբարիշտը չկա, երբ որ նրա տեղին մտիկ տասնա չկա։ Բուծխանարները երկիրը կժարագեն, երբ ուրախանան խաղության առատությունով։ Հալելույա, խոնարները ացացած երկերդ և ասատեր, ես խոնարհում եմ քո առաջ, ես այն խոնարներից մեկն եմ, որ այսօր խոնարհվել եմ և իմ ձայնը բարձրացրել եմ, որ քո խոսքը կատարվի, ես դավանում եմ, որ երկիրը կժառանգենք, որ այս մեր երկիրը կլինի մերը և թշնամին ոչ մի սանտիմետր մեր հողերից չի կարող վերցնի Հիսուսի անունով, այս երկիրը մենք ենք ժառանգելու, մեր ժողովուրդն է ժառանգելու, մեր զավակներն են ժառանգելու Հիսուսի անունով։ Եվ նրանք ուրախանան առատությունով, թող մեր զավակները ուրախանան այն հաղթանակներով, որ Աստված տալու է, այլ մենք տեսնելու ենք։ Որ ոչ մի մոր աչքից արտասուն այլևս չթափվի, այլ ուրախանան ամեն մեկի զավակների օրհնություններով։ Մի մոռացեք, որ Աստված է Տերը, որ Տերերի Տերը մեր Հիսուս Քրիստոսն է, եկեք իր ստեղծող Արիչը մեր Աստվածն է, որ նրա ձեռքի մեջ ամեն բան, եկեք միաբան ունենք։ Ամբարիշտը չար է մտածում արդարի դեմ և իր ատամները կրկացնում է նրա վրա։ Ինչքան են ուզում թե թշնամին իր ատամները կրճտացնի մեր վրա, տեսեք խոսքն ինչ ասում, Տերը ծիծաղում է նրա վրա, որտեղ տեսնում է, որ նրա օրը եկել է։ Ինչքան են նրանք ուզենան, իրանք հարձակվեն, բայց Տերը Աստված ծիծաղում է նրանց վրա, որտեղ նրանց օրը մոտեցել է։ Սուրը հանում են ամբարիշտները և իրենց աղները լարում, որ խեղճին ու աղքատին վայ գցեն, ես սպանեմ ճանապարհով ուղիղներին, բայց նրանց սուրն իրենց սրտի մեջ կմտնի և նրանց աղերները կփշրվեն։ Եվ մենք հռչակում ենք, որ այդ աղերները պետք է փշրվեն, այն բոլոր զենքերը, որոնք ուղղված են մեր երկրի դեմ, հենց օդում պետք է փշրվեն և կփշրվեն և մենք կտեսնենք Աստծո հրաշքները։ Հիսուսի անունով։ Արդարի քիչ բանը լավ է, քան թե շատ ամբարիշտների ճոխությունը, որտեղ ամբարիշտները, բազուկները կփշրեն, իսկ արդարները հաստատում է Տերը։ Արեք արդար լինենք, արեք արդարություն անենք։ Նրանք չեն ամաչի չար ժամանակում և սորի օրերում կշտանան։ Մենք չենք ամաչելու, որտեղ մենք հուսացել ենք նրան և Աստծո խոսքը ասում է, երանի նրանց, ովքեր իրենց հույսը կդնեն Աստծո վրա։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ մեր ամբողջ հույսը Աստված է, մեր ամբողջ հավատքը նրա վրա է։ Հալելույա։ Տերը ճանաչում է արդարների օրերը և նրան շարունակությունը հավիտյան կլինի։ Ամեն մեր օրը հաշված է Տիրոջ մոտ։ Եվ Աստված հավիտենականության կյանք է տվել մեզ։ Նրանք չեն ամաչի չար ժամանակում և սովի օրերում կշտանան, որտեղ ամբարիշտները կկորչեն և Տիրոջ թշնամիները կոչչանան, ինչպես արտերի պարարտություն
կփչանան ծուխի պես։ Ամբարիշտը փող է առնում և չի վճարում, բայց արքանը ողորմած է և տալիս է։ Որտեղ նրա օրտնվածները երկիրը կժանագեն, բայց նրա անիծվածները կսատկեն։ Արեք լինենք նրա օրտնված ժողովուրդը։ Արեք քայլ անենք սիրելիներս։ Մենք նրա օրտնված ժողովուրդն ենք։ Հայաստանը օրտնված երկիր պետք է դառնա արդարության պատճառով։ Իմ ու քո արդարության պատճառով մեր երկիրը պետք է օրտնված երկիր դառնա, եւ մենք լինենք նրա օրտնվածները։ Տիրոջն է հաստատում մարդուս գնացքը եւ նա հավանում է նրա ճանապարհներին։ Արեք այնպես անենք, որ Աստված հավանի մեզ, հավանի մեր ճանապարհները։ Թեև այլընտմի չի կործանվի, որտեղ դրա նրա ձեռքից բռնում է։ Տերը բռնել է Հայաստանի ձեռքը, Տերը բռնել է Արցախի ձեռքը, նա բռնելու է եւ վերակացնելու այն ամեն ինչից ինչ որ կատարվում է հիմա։ Հալելույա։ Ես երեխա եւ ծերացա եւ չտեսա արդարին երեսից թողված։ Սիրելիներս, արեք արդար լինենք, որ Աստծո երեսից չթողվենք։ Մենք Աստծուն ենք եւ Աստված մերն է։ Արդարը ամեն օր ողորմած է եւ փող է տալիս եւ նրա զավակը օրտնված է։ Հետ քարի չարից եւ բարի կարա եւ հավիտյան կմնաս։ Հալելույա։ Որտեղ Տերն իրավունք է սիրում եւ իր սուրբերին չի թողում, նրանք հավիտյան պահպանում են, բայց ամբարիշտների զավակը սատկի։ Արդարները երկիրը կժանագեն եւ հավիտյան կբնակվեն նրանում։ Մենք ապրել ենք Հայաստանում, Արցախում ապրելու ենք հավիտյան։ Մենք եղել ենք կանք եւ ապրելու ենք։ Գիտեք սիրելիներս, մենք ունենք հյուրընկալած մարդիկ Արցախից եւ այսօր մի պապիկ է խոսում։ Եվ գիտեք ենքան հետաքրքիրն ասում է, ես ապրել եմ Ղարաբաղում, իմ պապերն են ապրել Ղարաբաղում, իմ պապերից պապերն են ապրել Ղարաբաղում, նա 90 տարեկան է, Ղարաբաղը մերն է, Աստված տվել այդ երկիրը մեզ, դա մեր հողն է, մեր պապերն են այնտեղ ապրել, եւ այդ հողերը օրտնված են լինելու Հիսուսի անունով, եւ թշնամին պարտվելու է ամեն նրա սահմաններում։ Եվ ես տեսամ այդ պապիկի հավատքը, որ նա ասում է, ապրել են, լող մեր պապերը այնտեղ են ապրել։ Եվ դա քաջալերում է։ Արեք սիրենք մեր երկիրը, արեք օրհնենք մեր երկիրը Հիսուսի անունով։ Օրհնենք Արցախը։ Թող ոչ մի անգամ թշնամին չկարողանա ոչ մի մարդու, ոչ մի հայ մարդու սրտի մեջ վախ բերի Հիսուսի անունով։ Ոչ է թերահավատություն, ոչ կասկածանք, Աստված հավատարիմ է իր խոսքի մեջ։ Եվ նա խոստացել է, որ մենք ապրելու ենք այն երկրում, որ ինքն է տվել, եւ այդ երկիրը պապական տրված է մեզ։ Այս սահմանները պապական տրված է մեզ, որ մենք ապրենք, բարգավաճենք եւ զորանանք, եւ զորանալու ենք մեր Տիրոջով, մեր Հիսուս Քրիստոսի անունով։ Արդարի բերյամը իմաստություն է խոսում եւ նրա լեզուն իրավունք է զրուցում։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Իրավունք է զրուցում, իրավունք է զրուցում։ Ինչ ես խոսում դու այսօր։ Սիրելիս, ինչ ես դու այսօր խոսում։
իր Աստծո օրենքն իր սրտումն է, նրա քայլերը չեն տատանվի, արեք չտատանվենք, թող Տիրոջ օրենքը մեր սրտերի մեջ անպակաս լինի, որ ոչ ոք չկարողանա պակասեցնել մեր կյանքից այն օրհնությունները, որ Աստված տվել է, որ գողը ոչ մի բան չկարողանա գողանա մեզանից, այլ մենք հաստատուն կանգնած պաշտպանենք այն դիրքերը, որոնք Աստված մեզ այսօր տվել է։ Ուր ես զինվոր, չէ որ դու Աստծո զինվորն ես։ Միթե մենք իրավունք ունենք թողենք մեր խրամատները։ Մենք պետք է միաբանվենք։ Անբանիշտը դիտում է արդարին և ման է գալիս, որ սպանե նրան։ Գիտես շատ անգամ են ուզեցել սպանել մեզ, կոտորել մեզ, բայց չի ստացվելու, ես քեզ ասում եմ, չի ստացվելու Հիսուսի անունով։ Բայց Տերը նրան չի թողնի նրա ձեռքին և չի դատապարտի նրան, երբ որ նա գտնվի։ Աստված չի թողել մեզ, չի թողում և չի թողի երբեք մեզ, նրա ձեռքերի մեջ ամեն ապահովությունը, արեք հավատանք, արեք հռչակենք, դավանենք, արեք միաբանվենք, աղոթենք անդադար։ Սպասիր Տիրոջը և պահիր նրա ճանապարհը, և նա կբարձրացնի քեզ, որ երկիրը ժառանգես և կտեսնես ամբարիշտները սատկելիս։ Մենք կտեսնենք սատանայի պարտությունը, մենք կտեսնենք չարի պարտությունը Հիսուսի անունով, որտեղ նրանք պարտվելու են, որտեղ Տերը մեզ հետ է։ Եվ ամբարիշտը տեսա գոռոզ և տեղը հաստատ, ինչպես լայնատարած դարածար։ Ինչքան էլ ուզում է թշնամին իրան լավ զգա, դրես հարուստ զգա, ամեն ինչ որ լծված զգա, և մենք տեսնում ենք այդ ամենը այսօր ինչա կատարվում։ Ես քեզ ասում եմ, նա իր հույսը դրել է զենքերի վրա, բայց մեր հույսը Աստված է։ Նա հույսը դրել է իր հարստության վրա, իր կարողությունների վրա, բայց մեր կարողությունը Աստծուց է։ Բայց մեկ էլ անցնելիս ահա չկար, նա ման եկա նրան և չգտնվեցավ։ Մեր հույսը Աստված է, մեր հույսը Հիսուս Քրիստոսն է։ Տեր ջան, մենք խնդրում ենք քեզ, հայրիկնային Հիսուսի անունով, մենք միաբանվում ենք Տեր և մեր խնդրվածն ենք բարձրացնում դեպի քեզ, որ դու լսես և պատասխանես հենց հիմա Տեր։ Հենց այս ժամանակում, որտեղ քո սուրբերը իրենց ձայներն են բարձրացնում, քո ժողովուրդը կանգնած է, Տեր, հալելույա, դուր մեր սրտի ցանկությունները, Տեր, պահիր մեր երկիրը, պահիր Արցախը, ամեն մի զինվորի կյանք, թող լինի պաշտպանված, Տեր, Հիսուսի անունով հրաշքներ արա, որ ոչ մի բան նրանց չմոտենա, ոչ մի չար բան, ոչ մի նրանց չմոտենա Հիսուսի անունով, պաշտպանիր Հիսուս։ Իսկ արդարին մտիկ արա և ուղին տես, այդպիսի մարդի վերջը խաղաղությունը, մեր վերջը լինելու է խաղաղություն, արդարությունը պահենք, արեք սիրելիներս, բոլորս արդարությունը պահենք և կտեսնենք խաղաղությունը։ Մենք չենք կարող անարդար վարվենք այս ժամանակահատվածում։ Մենք պետք է արդարությունը պահենք, որպեսզի խաղաղությունը ստանանք, հալելույա։ Իսկ ո՞րն է արդարությունը, որ ես ու դու չթուլանանք, որ ես ու դու Աստծո կամքի մեջ լինենք, որ ես ու դու Աստծո խոսքը հռչակողներ լինենք, որ ես ու դու աղոթողներ լինենք, կանգնած, ժայռի վրա ամուր։ Բայց իրավունքներն իրար հետ
մենք դեռ կսատկեն ամբարիշտների վերջը կորուստա։ Ես քեզ ասում եմ, ամբարիշտների վերջը կորուստա։ Եվ արդարների փրկությունը Տերիցն է։ Մեր փրկությունը Աստծուց է։ Արեք արդարությունը պահենք սիրելիներս։ Աբրահամին Աստված խոստացավ 5 արդարի համար քաղաքը պահել։ 5 արդարի համար Աստված խոստացավ Աբրահամին Սոդոմ Գոմորը պահել, բայց 5 արդար էլ չգտնվեցավ։ Արեք այսօր մենք արդարությունը պահենք եւ մենք կտեսնենք մեր երկրի խաղաղությունը, մենք կտեսնենք մեր հաղթանակը։ Մենք կտեսնենք, որ Աստված պահեց մեր երկիրը, Արցախը, մեր զինվորների կյանքը, մեր բանակին։ Արեք պահենք արդարությունը։ Նա նրան զորությունն է նեղության ժամանակում, բացացրած ձեռքերդ եւ ասավ. Հայր, դու մեր զորությունն ես այս նեղության ժամանակին։ Դու ես մեր զորությունը, Հիսուս։ Դու ես ասել Տեր, դու մեր նեղության ժամանակին մեր զորությունն ես։ Հալելույա։ Եվ փառք ենք տալիս քեզ Հիսուս, որ դու կաս, որ մենք ճանաչում ենք քեզ միակ ճշմարիտ Աստված, մեր փրկիչ, մեր Տեր, մեր Սուրբ Աստված, արդար Աստված, փրկիր Հայաստանը, փրկիր Արցախը, փրկիր մեզ, որտեղ դու ես մեր փրկությունը, հալելույա, դու ես մեր զորությունը։ Եվ Տերը կօգնի նրանց։ Լսում եք սիրելիներս, Տերը օգնելու է մեզ։ Ես ձեզ ասում եմ, Տերը օգնելու է մեզ։ Եվ Տերը կօգնի նրանց, եւ կազատե նրանց ամբարիշտներից, եւ կփրկե նրանց, որտեղ նրան են հուսացած։ Արեք հիմա այս խոսքերը վերցնենք եւ հռչակենք, եւ Տերը կօգնի մեզ։ Բացացած ձեռքերդ եւ ասա, եւ Տերը կօգնի մեզ, եւ կազատի մեզ, կազատի ամբարիշտներից, եւ կփրկի մեզ, որտեղ նրան ենք հուսացած, հալելույա, Տեր, մենք հուսացած ենք քեզ, եւ խաղաղությունը պետք է լինի, եւ հաղթանակը մեր պետք է լինի, որտեղ դու արդարության կողմնակից ես, Տեր ջան, դու ես արդարության Աստվածը, եւ դու մեր հետ ես, հավիտյան, այսօր եւ հավիտյան, մեր հույսը դու ես, դու օգնես մեզ, կազատես մեզ, կազատես այս չարությունից, կազատես նրանցից, ովքեր այսօր վեր են կացել մեր ազգի դեմ, կփրկես մեզ, որտեղ մենք քեզ ենք հուսացել, հալելույա, ամեն, բացացրեք ձեռքերդ, ես օրդորում եմ քեզ սիրելիս, մենք մի շաբաթով վերցրել ենք, որ ունենանք այս ծառայությունները օնլայն, բայց ես քեզ ասում եմ, խրամատդ մի թող, աղոթիր, քո սրտիդ մեջ Աստծո խոսք ստացիր, միաբանվիր, քեզ հեռու մի պահիր, մի ջոկվիր Աստծո բանակից, Հիսուսի անունով այսօր քո օրն է, այսօր քո միաբանության օրն է, դու պետք է լինես Աստծո զորավոր ձեռքերի մեջ, Աստծո զորքի մեջ կանգնած։ Հալելույա, Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, եւ ամեն օրվա հաց այսօր մեզի տուր, եւ ների մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, եւ մեզ փորձության մի տանիր, հապա չարից ազատիր, քանզի քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս, հավիտենից, ամեն։ Թող Տերը օրհնի ձեզ, եղեք օրհնված եւ եղեք աղոթների մեջ, միաբան, Հիսուսի անունով։ Ես օրհնում եմ բոլորիդ, օրհնում եմ մեր երկիրը, օրհնում եմ Արցախը, օրհնում եմ մեր զինվորներին, օրհնում եմ մեր բանակը, որ մեր բանակը
Տիրոջ դրոշակը պետք է բարձրացնի եւ հաղթի Հիսուսի զորավոր անունով։ Եղեք օրհնված։ Հալելույա։ Դու զորություն ես իմ Աստված, թանկագին